Simon Marukyan-ի խոսափողը միացրեք։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար, ես խնդրում եմ հերթով հարցերն ասեմ, դուք նշում արեք։ Ուրեմն առաջինը, տեսեք, նշված է, որ 277-1-ում նշված է, որ մարդկանց զանգվածային հիվանդացում։ Ինչ է սա նշանակում։ Չի կարող լինել զանգվածային հիվանդացում, պետքա թիվ տրվի եւ հիվանդացման փոխարեն ես առաջարկում եմ գրել վարակելը։ Հաջորդը, որ մարմիններն են, պարոն փոխնախարար, կիրառելու վարչական վարույթը, որ մարմիններն են իրականացնելու։ Քաղաքապետարանի վարչական հանձնաժողովն ա, ոստիկանությունն ա, խնդրում եմ այս մասով նույնպես պարզաբանում տվեք։ Եվ մյուսը, պատիժներն ըստ էության, պարոն փոխնախարար, թե ինչեցվեց, խիստ են, եւ այլ ընտրանքներ ըստ էության նաեւ չեք նախատեսում։ Խիստ պատիժա ու այլ ընտրանք էլ չունի։ Եվ վերջինը, տեսեք, նաեւ պետք է հաշվի առնենք, որ մենք սա հիմա ընդունում ենք, եւ սա ընդհանրապես արտակարգ դրության ժամանակ կիրառվելու ա։ Վաղը մյուս օրը չգիտենք ինչ հարցով արտակարգ դրության։ Հիմա պետք է այնպես ձևակերպել, որ միայն այս կորոնավիրուսի դեպքով չենք։ Եվ պարետի հատվածը շատ անորոշ է, այսինքն ոնց ա որոշումով ա մեկուսացված, ինչ նորմերով են համարվում մեկուսացված, ինքնամեկուսացված, իրավական որոշակյության բազմաթիվ հարցեր կան այստեղ։ Ժամանակս ավարտվեց, արձագանքի ժամանակ կխոսեմ։ Պարոն Մարուկյան, այս մասով արձագանք ենք, որ կա նաև համանման հոդված, սային տարհամաճարակային կանոնները խախտելու, որ նմանատիպ, նմանաբնույթ ձևակերպում է ընտրում մարդկանց զանգվածային հիվանդությունը, և այս դրույթները գնահատման ենթակա են։ Եվրոպական դատարանը բազմիցս նշել է, որ իրավական որոշակյության սկզբունքը բացարձակ չէ, և առանձին դրույթներ կարող են և անհրաժեշտաբար անխուսափելիորեն ձևակերպում են այնպես, որ չեն կարող բացառել դրանք պրակտիկայում դրանց շրջանակի որոշումը։ Նաև համանման որոշում սահմանադրական դատարանն ունի, որ առանձին դրույթներ իրենք ինքնավար նշանակություն ունեն և դատաիրական պրակտիկայում են դրանց բովանդակությունը կոնկրետ ճշգրտվում և ամեն անգամ պետք է գնահատել։ Սա առաջի հարցի մասով, ինչ վերաբերում է վարչական վարույթը, որ մարմինը իրականացնելու, իրականացնելու է ոստիկանությունը, եթե չեմ սխալվում, սամացե վարչական իրախախտումների վերաբերյալ օրենց գրքի 244-րդ հոդվածով, որ այս դեպքում իրավասու մարմինը ոստիկանությունն է։ Մյուս հարցը պարետի ցուցումների իրավական որոշակյության վերաբերյալ, արդեն իրավական որոշակյության մասով դիրքորոշում հայտնեցի, եթե մենք տեսնենք, որ պարետը ունի ցուցումներ, որոնք իրավական որոշակյության հետ խնդրահարույց են, ապա նաև համապատասխան փոփոխություններ կնախատեսենք արտակարգ դրություն հայտարարելու կառավարության որոշման մեջ, իսկ եթե անհրաժեշտություն լինի օրենքներում փոփոխություն անել, հետևաբար օրենքներում փոփոխություններ կբերենք։ Արձագանք, պարոն Մարուկյան։ Ես այդ մասով ես համաձայն չեմ իրավական որոշակյության, որովհետև մենք եվրոպական դատարան բան, պարոն փոխնախարար, հիմա մենք կոնկրետ բան ենք որոշում և գնալ այդ մեկնաբանությունների մեջ մտնել, կարծում եմ, դրա ժամանակը չի։ Բայց նաև մամուլի հետ կապված վարչական իրավախախտումներով տեսեք ինչ է սահմանում։ Ֆիզիկական և իրավաբանական անձանց կողմից արտակարգ դրության ժամանակ սահմանված տեղեկությունների իրապարակման կամ տարածման սահմանափակումները խախտելը։ Հիմա նայեք, երբ որ արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին կառավարության հայտարարությունը այստեղ քննարկում էինք, վարչապետը այդ ամբյոնից հայտարարեց, որ սահմանափակումները չեն վերաբերվում քննադատություններին, միայն կորոնավիրուսի վարակի հետ կապված կեղծ տեղեկություններին։ Այս օրերի ընթացքում մենք տեսնում ենք, որ պարետատունը սահմանափակումները մտցնում խուճապը տարբեր ձևերով մեկնաբանելով, օրինակ այդ ձեր գրառումը խուճապահարություն, ձեր ես ինչ մեկնաբանությունը խուճապահարություն, և պարտադրում են մարդիկ հեռացնել, հիմա տուգանելու են մարդկանց։ Ես կարծում եմ, որ այստեղ էլ որոշակյության խնդիր ունենք, որովհետև սա պրոբլեմ է, և միանում եմ խմբագիրների այն հայտարարությանը, որ սա նաև ոչ իրավաչափ սահմանափակում է մտցնում մամուլի գործունեության առումով։ Հիմա այս մասով արդեն տուգանքներ բաներ ենք մտցնում։ Հիմա եթե պարետատուն է ձևով շարունակելու, սա շատ մտահոգիչ է, պարոն փոխնախարար։ Կարող եք արձագանքին արձագանքել, պարոն Դանելյան։ Ուրեմն սա պարեկատան մեկնաբանությունը միայն չէ, երբ որ դուք կարտակարգ դրության
հայտարելու վերաբերյալ որոշման հավելվածով սամած 23-րդ հոդվածը, դուք եւս նման եզրահանգման կգաք, համոզված եմ, որպես իրավաբան, տես եկեք քննարկենք նպատակահարմարությունը առհասարակ, այո, վերաբերում է կորոնավիրուսի դեպքերին եւ ինչու է սահմանված կորոնավիրուսի դեպքերի արգելքը, սահմանված է որպեսի խուճապ չառաջացնի։ Բայց եթե կա տեղեկատվություն, մեկ այլ տեղեկատվություն, որը խուճապային է եւ ազգաբնակության մեջ խուճապը առաջացնելու համադրելով նաեւ կորոնավիրուսի դեպքերի հետ, ապա նման արգելք եւս պետք է լիներ տրամաբանորեն։ Օրինակ, երբ որ հայտարվում է, որ Հայաստանի Հանրապետությունում պարենը բավարար չի, օրինակ կարող է մի քանի օրից սով սկսել եւ մարդիկ համատարած սկսեն գնալ սուպերմարկետներ եւ փորձեն գնումներ կատարել, այդ խուճապը շատ ավելի վատ կարա լինի, կարծում եմ կհամաձայնեք, քան բոլոր այն դեպքերում, երբ որ օրինակ ոչ պաշտոնապես հաստատված կորոնավիրուսի դեպքի թիվ հնչեցնեն, կարծում եմ դրա հետ համաձայնեք։